Մարատորձյան, դու ապրում ես ուր հավիտյան, արխիվները փորփրում ես, անդադար դու խոսում ես ջան։ Մարատորձյանը, սենց նոր երգ ենք հորինել Մարատորձյանի մասին։ Դեխնդրեմ։ Շարունակությունը հաջորդ անգամ։ Ուրիշ պատմություն չունեի գլխիս բերելու առավոտ շուտ։ Տեսակ ինչ լավ է։ Մենք մեկ շաբաթ պատրաստվել էինք այս անակնկալը մատուցել ձեզ պարոն Օրդյան, երգը բնականաբար շարունակություն կունենա եւ արդեն ամանորին մոտ ամբողջական տարբերակը կներկայացնենք։ Ես վախենամ սրա շարունակությունը ուրիշ տեղեր տանի։ Բայց լավ տեղեր Իհարկե, իհարկե։ Սիրելի հեռուստադիտողներ, ինչպես գիտեք, յուրաքանչյուր շաբաթ Մարատ Օրդյանը մեր տաղավարում ներկայացնում է հանրային հեռուստատեսության նվիրյալներին, տարբեր տարիներին այստեղ աշխատած կամ աշխատող մարդկանց, որոնք իսկապես ամեն բան արել են, որպեսզի հեռուստատեսությունը Նաև հանրային ռադիո, նաև հանրային ռադիո, իհարկե։ Եվ այսօր շատ ուրախ ենք ներկայացնել մեր կողմից շատ սիրելի արդեն գաստրոտուրիզմի կազմակերպիչ, գաստրոբլոգեր, ինձ մոտ այդպես է նշված, բայց սիրված հաղորդավարուհի Զարա Կարապետյան, բարի լույս։ Բարի լույս, սիրելիները, սիրելի գոլեգաներ, ողջույն իմ շատ սիրելի պարոն Օրդյան ջան։ Երբ այնքան տրամադրող որ նույնիսկ բարելու ցանկություն առաջացավ։ Բայց Պարենք, ամբողջական կլինի։ Ախր գիտեք, վերջում պարում ենք, պայմանավորվեց։ Բարելու ժամանակ խոսալ չկա այդ։ Շատ լավ, վերջացավ, պայմանավորվեց։ ախր Զարան շատ պայծառ մարդ է եւ այստեղ ինքը միանգամայն իր տանն է եւ միայն այնտեղ երաժիշտների այս ուրախությունը չի, որ ընդեղից հորդում է, մեր հաղորդավարների պայծառությունը չի, որ այստեղից հորդում է, նաեւ օպերատորները, որ շարված են, ախր բոլորը Զարայի հետ երկար տարիներ աշխատել են, ափսոս օպերատորներին չենք տեսնում, հիմա բոլորը ժպտում են, որտեղ բոլորը սիրում են Զարային։ Իսկապես, ես պարոն Օրդյանը շատ ճիշտ նշեց, տանը իմ տանը, որովհետև հեռուստատեսությունը իսկապես ինձ համար տուն է եղել եւ այդուք զարմացաք, որ գաստրոտուրիզմ, այո, հեռուստատեսությունը նպաստել է, որպեսզի ես ձևավորվեմ, կրթվեմ որպես կազմակերպիչ, որպես, չգիտեմ, հետաքրքիր մարդ։ Այն մեր շվարած հիմա հեռուստատեսողներին հիշեցրու դու ով ես, ասում են, ոչ ինչ ծանոթ է դեմքը, դու երբ ձայնը, իմիջիալու ձայնից են շատ մի քիչ պատմի, երբ հայտնվեց իր հեռուստատեսությունում, ձայն երբ սիրվեց, այդ բաները ասա մի քիչ։ Լավ, հայտնվեցի 95 թվականին 1900 Զարայի հայտնությունը հաղորդավարական մեծ մրցույթ էր, վերջին մրցույթն էր հաղորդավարական դպրոցի։ Շատ սիրուն իմիջիալոց ասեմ, պարոն Օրդյանը հիմա սիրուն Պիկին, բայց նա գիտի կնոջ գեղեցկության համայնքի գաղտնիքը։ Եվ այդպես մոտ 200 հոգի կլինեին, չէ՞ տղաներ։ Սիրուն աղջիկներ էին թիթիս, ընտրվեցի նրանցից մեկը ես է, այսպես ասած, ընտրվեցի ես եւ մի քանի հոգի իհարկե ընտրվեցին, բայց մնացի ես։ Այդպես ստացվեց եւ շատ դաժան էր։ Եվ ո՞րն էր առաջին նախագիծը, որով ներկայացաք Սկզբում մենք որպես ծրագրի հաղորդավար ենք ներկայանում, այսինքն ամեն օր բարի երեկո, բարի լույս, այդպես չէ, պարոն Օրդյան։ Ես էլ մի քիչ լուսավոր եմ։ Առհասարակ մի քիչ լավ չի հասկացվում հաղորդավար, երբեմն ասում են թյուրիմացություններ են առաջանում, հաղորդավարը մտածում մարդ հաղորդում է վարում, բայց մենք ունեինք հաղորդավարներ հեռուստատեսությունում հենց սկզբից, որոնք օրվա ծրագիրն էին կարդում, եթե հայտարարելու բաներ լինում, լուրերի մեջ սկսեցին արդեն աշխատել տարիների ընթացքում, նաև հրավիրում էին տարբեր հաղորդումներ, գրական հաղորդումներ, իրենք ոչ թե հեղինակն էին հաղորդման, այլ վարում էին այդ հաղորդումը, բայց հետո նաև սկսեցին հեղինակ դառնալ հաղորդաշարի, փոխվեց։ Այս Զարան են ներողություն, այն վերջին շերտի հաղորդավարներից էր, որ արդեն որպես պաշտոնապես հաղորդավար դարձավ, հետո իրենք արդեն կես կարտակ կես լուրջ ասում էին, հների մեջ նորը, հիմա նորերի մեջ հինը։ Այո, դիպուկ, այո, ճիշտ բնութագրեց։ Մեր շատ սիրելի Սերգո Երիցյանը ասում էր հաղորդավարական դպրոցի վերջին մոհիկանը, որտեղ ցավոք մի քանի տարի հետո, այսինքն մոտավորապես 2000 թվականին արդեն էլ հաղորդավարական դպրոցը որպես այդպիսի բաժին չկար։ Բայց այս տարի վերականգնվեց Հինավանդույթը եւ Մեդիա Ակադեմիան սկսեց իր գործունեությունը ու 3 բաժիններում հաղորդավարներ, լրագրողներ եւ սպորտային մեկնաբաններ
նոր առաջին սերունդը կրթեց։ հրաշալի։ Մենք էլ դարձանք արդեն կարծես երկրորդ սերունդը։ Մինչ մեր ակադեմիա մենք ենք երիտասարդները դպրոցի արկայությունը կարևոր, որովհետև ես ինքս տեսեք, երբ ընդունվեցի եւ համագործակցում էինք, աշխատում էինք ավագ սերնդի հաղորդավարների հետ։ Ես անկեղծ եմ ասում, խոստովանում եմ, որ նրանցից թաքուն, բայց շատ բան եմ սովորել, որովհետեւ նրանց հետ աշխատում էինք, հա։ Առաջ սովորել, անուններ ասամի հիշենք։ Օրինակ իմ ուսուցչուհին Կարինե Միրզոյանն էր։ Այո, շատ այսպես խիստ հրաշալի կին, Այդա Ներսիսյանից ենք շատ բան սովորել բոլորս։ Ծննդյան օրն է, այո, շնորհավորում ենք մեր շատ սիրելի հաղորդավարին։ Բա իմ մասին երգես երգում, ես դրա Կարինե Սարգսյանի, Այդայի մասին էր պետք երգել։ Հուզան Մելյանի, բոլորի հետ մեր շատ սիրելի պարոն Նորդյանից էլ ենք շատ բան սովորել։ Սպասի Զարա, ես մի բան ասեմ եւ հերոստայտողներին եւ ձեզ։ Հիմա Զարան որ խոսում է, շարունակելու է հիմա պայծառ այսպես պատմելու է խոսել։ Դուք ուշադրություն դարձրեք եւ ձայնին, եւ բառերի հստակությանը, անկախ իրեն այն ժամանակվա դպրոցը ուրիշ էր հաղորդավարական անունները տալիս է։ Ներողություն։ Իսկապես, տեսեք, ասում եմ, որ ավագ դպրոցից սովորել եմ, բայց ես փորձել եմ նաև իմ սեփական, այսինքն լումաններ դնել, հա, որովհետև ժամանակները փոխվում են, ես միշտ սիրում եմ ասել, պետք է քայլել ժամանակին համահունչ։ Դրա համար ես շատ ուրախ եմ, որ հիմա նոր սերունդը մի քիչ ավելի նորովի, չգիտեմ, ձայնի ինտոնացիա նրբություններ կան, հա, բայց ամեն դեպքում դասական հիմքը պետք է լինի։ Այսինքն հաճելի ձայն, գեղեցիկ խոսք, մաքուր հայեցի խոսք, ես պետք է խոստովանեմ, նաև օտարերկրացիներն են շատ սիրում հայերեն սովորել։ Հիմա իմ աշխատանքի բերումով, որ ես նրանց հետ շփվում եմ, ինձ հարցնում են, այս ինչ բառ ինչպես կլինի հայերեն, եւ ես այսպես ուսուցչուհու նման նրանց հայերեն եմ սովորել։ Այնպես որ սիրուն է հայերենը սովորեք։ Բայց տեսնում եք, որ ես չեմ ուզում ընդհատել, որովհետեւ շատ սիրուն խոսում է եւ շատ սիրուն պատմում է։ Նաև ուզում եմ հարցնել առաջին հեղինակային ծրագիրը ձեր։ Իմ առաջին հեղինակային ծրագիրը եղավ կնոջ հմայքի գաղտնիքը։ Մեր շատ սիրելի Տիգրան Նաղդալյանը կեսկատակ կեսլուրջ ասում էր հայկական ֆեշնն է, որովհետև այն ժամանակ մի քիչ ավելի համարձակ էի, դե բնականաբար ավելի նիհարակազմ, այսինքն 20 տարի առաջ, հա, ոյ։ Հետաքրքիր ծրագիր էր եւ գիտեք գաղտնիքը ինչումն էր։ Իմ հյուրերը գրեթե բոլորը տղամարդիկ էին։ Եվ մենք տղամարդկանց հետ զրուցում էինք կնոջ հմայքի գաղտնիքներից։ Մի այսպիսի դեպք պատմեմ, Արամայի Սահակյանն էր իմ հյուրը եւ մի գիրք նվիրեց ինձ, ասեց, «Այստեղ դուք կգտնեք այս գրքի մեջ ձեր հարցերի պատասխանները, Զարա ջան, որն է կնոջ հմայքի գաղտնիքը»։ Ես այսպես սեթևեթելով գիրքը վերցրեցի, ինչ հրավառություն է եղել այդ հաղորդման ժամանակ։ Պետք է գտնել բառը։ Գրքի մեջ ոչինչ չկա գրված, բայց վրան գրված է ինչ որ տղամարդիկ ամեն ինչ գիտեն կանանց մասին։ Թերթում եմ այսպես ետ առաջ, ոչինչ չկա գրված, այսպես զարմացած կիսամոլոր նայում եմ, շփոթված նայում եմ պարոն Սահակյանին, ասեց հիմա հասկացար, որ տղամարդիկ ոչինչ չգիտեն կանանց մասին։ Շատ լավ է ասել։ Միշտ սուր հումորով կարողանում էր Արամայի Սահակյանը գտնել անպատասխան հարցերի պատասխանները։ Անոնցներով էի զբաղվում, այդ հաղորդավարական որ բաժինը փակվեց, անոնցներով ես էի զբաղվում, եւ որպես խմբագիր, եւ որպես հանրայինի ձայնն էին ասում ինձ, իմ ձայնով էր հնչում նաեւ Արթուր Կարապետյանի դերասան, եւ Արամայի Սահակյանը հաճախ դժգոհում էր, որ եթերում ուշուշ էի ծիծաղի տունը գովազդում, դե բնականաբար հաղորդումները շատ էին, այսպես հերթականությամբ էին գովազդում։ Այդ շրջանում ներողություն, մենք ունեինք անոնսների մի հսկա շարք, որ հիմնական ձայնը, հիմնական դեմքը Զարան էր։ Եվ մի այսպես քարատող էր գրել, մի օր դրան տակից ներս դրել, գրել էր գեղեցկուհի Զարա, ոզնին քեզ ծառա, եկա Օրձյանին տեսա, ասա Զարային, ասա թող ծիծաղի տան գովազդը կարդա։ Այս քարյակը երկի քարյակ եղավ։ Երկի կրկներքն։ Այդպես հետաքրքիր դրվագներ շատ են այդպես եղել մեր կյանքում, չգիտեմ։ Բայց մեր հաղորդավարների մասին ինչ ենք ասում։ Եվ արդյոք դիտում եք առաջին Առավոտ լուսոն։ Ես անկեղծ լինեմ ու ասեմ, շատ քիչ եմ դիտում, բայց դիտում եմ։ Ես շատ ուրախ եմ, որ սերնդափոխություն կա,
Կարծում եմ դա լավագույն բանն է, որպեսզի առհասարակ հեռուստատեսությունը վերել կապրի։ Կարծում եմ ձեզանից յուրաքանչյուրը պետք է իր վրա աշխատի, որպեսզի միշտ լինի հետաքրքիր, միշտ լինի նորովի, եւ ամենակարևորը, գիտեք, կարծում եմ դա անմիջականությունն է, որ ես օրինակ ունեի սկզբունք, երբեք հյուրին չտապալել, նույնիսկ հարցերով ես փորձում էի հյուրին բարձրացնել եւ ոչ թե իջեցնել, կան չէ այդպիսի ժուրնալիստներ, հա, հաղորդավարներ, այդպես կան։ Փորձում են կայանալ։ Իհարկե, հա։ Կարծում եմ լավագույն բանը դա է, որպեսզի եւ կարծում եմ անկեղծությունից լավ բան չկա։ Ես շատ պիտի ուզեմ մենք թեման էլի հետ վերադառնանք մեր պրոֆեսիոնալ հաղորդավարներին, մի քիչ հիշենք իրենց, մանավանդ որ Այդայի ծննդյան օրն մի կարգին շնորհավորեցինք, անդադ ուզում եմ էլի շնորհավորել Այդային։ Հիշենք մեր հարցեր տվեք, թող պատմի մի քիչ զառան, թե ինչ տեսակ էին մեր հաղորդավարները։ Իսկապես նշեցիք, որ թաքուն գախնի սովորում էիք, թեպետ կարծում եմ, եթե անգամ դիմեիք նրանց վստահաբար կգիտեն իրենց գիտելիքները։ Ասեմ, որ իսկապես մենք մի քանի ամիս նրանք մեզ հետ այսպես պարապել են, ինչպես ասում են, իհարկե, եւ հետո նոր եթեր ենք դուրս եկել, բայց միևնույնն է, միաժամանակ էինք աշխատում, այսինքն մենք ենթադրենք նրանք առաջին ծրագիրն էին վարում, երկրորդը, ասենք ես, եւ շատ բաներ սովորում էի, ինչպես նստել, ինչպես քայլել, ինչպես խոսել, ինչպես տեսախցիկի հետ շփվել։ Եվ նաև ասեմ, իրենց ներկայությունը եթերում զգաստացնում էր երիտասարդներին։ Ուղղակի զգաստացնում։ Ինչպես երբ դուք եք հայտնվում մեր տաղավարում, մենք ենք զգաստանում միշտ։ Ինձ մի կոմպլեքսավոր է։ Մենք խոսում ենք պրոֆեսիոնալ հաղորդավարների մասին։ Ես խոսող մարդ եմ, ես խոսում եմ պրոֆեսիոնալ հաղորդավարների մասին։ Սա լրիվ ուրիշ է։ Ժամանակի փոքր ավելի, այսպես զգաստ վիճակ էր, հիմա փոքրինչ ավելի անմիջական է դարձել, ավելի, չգիտեմ, գուցե դա նաև ժամանակի շունչն է, որ թելադրում է, բայց ամեն դեպքում կարծում եմ մեծերին, ավագ սերնդին հիշելը դա հրաշալի նախաձեռնություն է, շնորհակալություն պարոն Նորտյան, որ հիշելու եք ժամանակ առ ժամանակ մյուս ավագ սերնդի ներկայացուցիչներին։ Մոռանում, իհարկե։ Չէ, նկատում եմ եթերում։ Եթերում, հատկապես այս տարի։ Շատ ճիշտ նշեցիք, զգաստություն կար այն ժամանակ, նաև հեռուստատեսությունից շատ հետևում էին եւ այդ զգաստությունը նաև պահանջում էին, չէ՞, ինչ որ սահմանափակումներն ավելի շատ էին այն ժամանակ, ու միշտ պարոն Նորտյանի հյուրերի հետ փորձում ենք հասկանալ այն ժամանակվա եւ հիմա այսօրվա տարբերությունները, որոնք էին այն ժամանակվա խանգարող հանգամանքները ձեզ։ Գիտեք, ինձ գրեթե շատ բան չխանգարեց, որովհետև ես այն սահմանագծին էի, որ այդ խստություն, հա, մի փոքր արդեն կոտրվել էր եւ նոր թարմ ուժեր էին պետք, թարմ ձայներ պետք, այսպես ասենք, նորություններ պետք։ Ես այդ սահմանագծին էի եւ ճիշտ ժամանակին հայտնվեցի, ճիշտ տեղում։ Եվ շնորհակալ եմ այս 20 տարիների ընթացքում, 20-25 նույնիսկ տարիների ընթացքում ինձ հետ համագործակցող բոլոր իմ գործընկերներին, թե ավագ սերնդի, թե նոր սերնդի, օպերատորներ, ռեժիսորներ, հնչյունային, տեսեք, պարոն Նորզյանը նշեց, որ նրանք բոլորի իմ ընկերներն են եղել, շատ ուրախ եմ նրանց համար, որ նրանք այսօր այստեղ են, որովհետև նրանցից յուրաքանչյուրը իր փոքրիկ լուման է ներդրել հեռուստատեսության ձևավորման պատմության մեջ, հա, շատ կարևոր է դրա համար։ Շնորհակալ եմ տղաներ ջան, ձեզանից շատ։ Ինչ լավ ձեռքով են անում, ափսոս չէ։ Եվ տեխնիկան տեսնում ինչ լավացել է։ Ձեզ ինչքան էիք չարչարում, չէ՞, միկրոֆոները։ Ես մի դեպք պատմեմ, այսպես մեկում նկարահանման ժամանակ կնոջը Մայքի գախնիկի, դե քանի որ թիթիզ-միթիզ այդպես շորիկներ էի հագնում, Լիլիթ Մարկարյանի հագուստներն էի կրում, մոդելավորող։ Բնականաբար շատ նորաձև էր։ Նոր տարվա ծրագիրն ենք նկարում, այսպես տաղավարում, ձևավորում եւ այլն, ու շատ ցուրտ էր։ Նույնիսկ օպերատորները հիմա Երևանն էլ կհիշի, այսպես տաք հագուստներով, մի խոսքով նույնիսկ կոնյակը չէր օգնում մեզ, որպեսզի տաքանայինք։ Ես շատ բաց հագնված Պետրոսյան, այո, Բորիս Պետրոսյանի տղան, հրաշալի օպերատոր, Երևանդը հայերը, հրաշալի օպերատոր։ Այո, Բորիս Պետրոսյանը եղել է իմ առաջին օպերատորը եւ մեր շատ սիրելի Սուրեն Ռժդունին, մեր առաջին ռեժիսորն էր այդ ծրագրի, հետո ասեց լավ, այս թիթիզ-միթիզ ծրագիրը ավելի լավ է վստահենք տղաներին։ Եվ ստացվեց այնպես, որ ես ցրտահարվեցի։ Այսպես փորձեցի ոտքի կանգնել, որպեսզի մոտենամ դիզայներներին, պարզվեց ես չեմ կարողանում քայլել, որտեղ ոտքերս ցրտահարվել են։ Հիմա տղաները մոտեցել են մեջքս են տրորում, ոտքի ասում եմ, չէ, մեջքս չի, ոտքերս։ Ու այդ արդից օգտվել եք։ Եվ այդպես ես այսպես շատ հուզվեցի, դիզայները դիմահարդարը մոտեցել, ասում եմ, խնդրում եմ, մի լացի աչքերդ են լղոզվում։
Այդպես շատ հետաքրքիր։ Միկրոֆոնային օպերատորներն են հետը շատ չարչարվում, թե միկրոֆոնը ինչպես ամրացնեն։ Ախր շատ սիրուն կար, չակնում էի, եկնել սիրուն, չգիտեին ինչ անեն։ Տարիներ, դե բնականաբար մի հարակազմ էի, տարիներ առաջ այդպիսի ծրագիր կար, բարի ախորժակ, եթե չեմ սխալվում, ես հաղորդման հյուրն եմ, անխղճաբար շատ կարճ փեշեր եմ հագել եւ այսպես վերնաշապիկ եւ մեր սիրելի Մերուժանը հնչյունային ռեժիսորը Մերուժան Խաչիկ Օղլյանն էր հերոստատողներին լասեմ եւ հայրն էլ այստեղի Մերուժանը մոտեցավ որպեսի միկրոֆոնը այսպես կպցնի հիմա դե չի կարողանում գտնի որն է փեշը որն է վերնաշապիկ ասում այ անխիղճ անաստված ասում ինչ կլինի փեշը մի քիչ երկար հագի որ կարողանանք ասեմ ավելի ոչինչ չի փոխվել նույնիսկ Մերուժանը շարունակում է նույն նկատողություններն նույնիսկ Կարեն Գիլոյանն էր ինձ եթերում դատի տալիս ասում էր ես Զարային պետք է դատի տամ որովհետեւ անխղճաբար գալիս է հայլուր կարճ փեշերով բաց այսպես լանջաբաց հագուստով ու մեր շփոթեցնում է մենք մոռանում ենք թե ինչի համար ենք աշխատում այդպիսի փորձությունների միջով է անցել ում խելքը ինչ կտրում էր այդ էին հագնում հիմա այդպես չի այստեղ աչքեր կան հիմա պրոֆեսիոնալ որ իրենք որոշում են թե ինչքան լինի փեշը եւ լանջը ինչքան լինի բայց չմոռանանք ես դրա համար նշեցի հայկական ֆեշն Տիգրան Նաղդալյանը ասում էր հայկական ֆեշն որտեվ իսկապես ծրագիրը ինքը թելադրում էր թե դու ինչ պետք է կրես այդ օրը այսինքն հենց այնպես չէր որ ես ուզեցի այսօր կարճ փեշեր կամ երկար փեշեր կրել հաղորդում ինքը թելադրում էր որտեվ եթե խոսում էիր կարճ փեշերի մասին բնականաբար հաճելի էր որ դու եւս այդպեսին լինես բայց ես էլի ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել տեսեք այս պատմությունները պատմումա չէ ականջի ծայրով լսում եք չէ լեզվի գրագիտության եւ այլն եւ հերոստատողներն էլ դա տեսնում մենք էլ պարոն Օրդյան այս բանին գաղտնի սովորում ենք շարունակում ենք սովորել դե ամեն դեպքում 5 տարի սովորել եմ համալսարանի բանասիրական ֆակուլտետում երևի դա իր փոքրիկ գործը արել եմ Եվ իհարկե փորձը տարիների ընթացքում ձեռք բերել։ Ես տեսեք այսօր զբաղվում եմ գաստրոտուրիզմով, շփումս հիմնականում օտարերկրացիների հետ է։ Այդ ճանապարհն էլ է հետաքրքիր։ Ինչպես ճանապարհը տարավ դեպի։ Հեռուստատեսությունում դուք ասացիք հեղինակային ծրագիր, իմ մյուս ծրագիրը եղավ հեղինակային խոհանոցի 1000 ու մի գաղտնիքները։ Եվ մենք Հայաստանի տարբեր ճանապարհներով այսպես շրջում էինք, հին մոռացված ուտեստներն էինք, այսպես գզրի առնում պատրաստում, ճաշ էինք պատրաստում, մի շատերը զարմանում էին այդ կտրուկ անցում, այսինքն նորաձևությունից խոհանոց, այն էլ գյուղական խոհանոց Բայց պատկերացրեք, ես այնքան տարվեցի, այնքան հրապուրվեցի, ոչ միայն ճաշով, այդ որ ասում են համեղ ուտեստներով, այլև մարդկանց հետ անմիջական շփումով, խոհանոցի մշակույթի վերականգնմամբ, պահպանմամբ, տարածմամբ եւ նկատեցի, որ այդ ժամանակ օտարերկրացիները շատ էին իմ նկարահանումներին խանգարում, մասնակցում էին, իրենք էլ էին ուզում ու ես այսպես որոշեցի, որ տարիներ հետո գուցե գաստրոտուրիզմով զբաղվեմ, շատ չուշացավ, մոտավորապես 12 թվականն էր Այդպես ստեղծեցի ընկերություն տուրիստական եւ որոշեցիք միասին օտարերկրացիները խանգարան մյուս հաղորդավար եւ օտարերկրացիներին ներկայացնում ենք հայկական խոհանոցի մշակույթը ասենք ինչպես ենք ղափաման պատրաստում այ օրինակ երեք ռուս զբոսաշրջիկների հետ մենք հավեսով ղափամա ենք պատրաստել համու հոտով ղափամա իրենք են պատրաստում եւ անկեղծ ասեմ այս տարիների փորձը օգնում է ինձ որպեսզի ես օտարերկրացիների հետ շատ անմիջականորեն շփվեմ, դրա համար այն չի կոչվում վարպետության դաս, այլ կոչվում է cooking show with Zara, այսպես ասենք։ Եվ չբացառենք, որ հերոստատեսությունից այսպես սկսել է իր կարիերան, Հայաստանում ճաշեփելով կարող է էլի ոտքերը, քայլերը հետ բերեն հերոստատեսություն, չենք բացառում։ Նաև վլոգերական աշխատանքով եմ զբաղվում, գաստրո։ Ես իմ ասածը ասացի։ YouTube-ում հնարավոր է գտնել cooking show with Zara, հենց այսպես է կոչվում։ Gastrostoria with Zara։ Գաստրոտուրիզմի հետ ալկոտուրիզմը չեք զարգացնում։ Ինչպես։ Ալկոտուրիզմը չեք զարգացնում։ Իհարկե, դրանք զուգահեռ են գործում։ Անչափ շնորհակալ ենք, պարոն Օրդյան, շնորհակալ ենք ձեզ նման հյուրերի եւ պայծառ առավոտների համար։ Ձեզ էլ կսպասենք կրկին ձեր տանը։ Նաև գուցե շատ շուտով որպես ձեր տանը նկատի ունեմ հանրայինում եւ այսօր եւ այնտեղ մեր բոլոր աշխատակիցներն են պայծառ եղել ամեն մեկը պայծառության մի կերպ ունի Զարայի հմայքը ուրիշ է բայց բոլորը պայծառ են այո ամեն շաբաթ ովքեր որ գալիս են դուք տեսնում եք ինչ լավ աշխատակիցներ կան ու եղել են հանրային հեռուստատեսությունում եւ ես էլ շատ ուրախ եմ որ այդ պայծառ ավանդույթները գեղեցիկ ավանդույթները այսօր մեր նոր երիտասարդ սերունդը
պահպանում է ու շարունակում է։ Շնորհակալ եմ ձեզ։ Շնորհակալ եմ ձեզ, ուրախ ենք օրը սկսել ձեզ հետ։ Պարոն Օրզյանը ժամեր առաջ է վերադարձել Արցախից, որտեղ գործում է արդեն Մեդիա Ակադեմիան, դրա մասին կխոսենք հաջորդ անգամ, որտեղ ժամանակ այսօր չմնա։ Շնորհակալություն, մենք կպարենք ու գովազդին կհետևենք, որից հետո կծանոթանանք օրվա վերահոսին։